Och çuroyin dasabarendes. Es orim arachin ashghatankayn ol na artsakurtits heto. Oh, irani manka partes entanum, heto gnam ashghatanki. Mai mikne tarnam manats. Ta, տենց տանը չի Մարիամը պարապունքների է գնում իր պարապունքներին ավելացրենք մի հատ էլ բալեբոլի է գնում ինքը այնպես որ Մարիամն էլ զբաղված է իսկ շուտով նաև գնալու է ամառային ճամբար մեջ միացնում գնալու է գաորվա ընթացքում այդպես հիմա իրենին կանում եմ մանկապարտեզ Հուսով եմ իմ առաջին աշխատանքային օրը գրական չի անցնի շատ ծարաբերնված Նացինք ես որ ատամնաբուժանել են գնալու Որվա վերջում Եստենք ոնց կանցնի մեր օրը Այդ կարևորը իրեն է ես որ բարձր տրամադրությամբ արթնացել Ու գնում եմ անկապարտեզ ուրախ Գնա դուրս եմ եկել ընդմիջման Պեջս էլ մոռացել եմ անեմ լավ անոր էի դուրս եկել լինում ասենց խանութ եմ գնում մի խոսքով գնում եմ իրենի հետևից մանկապարտեզ տանեմ տուն հետ կամ աշխատանքի հետո գնենք ատամնաբուժան ճան Չուպաչուպսեր են։ Ես ատրում դեղ։ Գնացինք։ Հանի ռոպե ունեի մինչև ընդմիջմանը սավարտեմ Հեջ միացնում նոր խանութ է բացվել, հակուստի, զարինայի մասնաճող ավացվել Մենք էլ տեղ ենք հրավիրված մոտորերս, մտածեցի մտնեմ երկու բան նայեմ Բայց ոչ մի բան դուրս չեկավ չգիտեմ աշխատանքի հետակապված, թե բնավորության մեջ հափոփոխություն եղել, բայց ինձ ընտրում եմ սև կամ սպիտակալինում, մաքսիմում մոխրագույն կամ բեժ ուրիշ երանգի մեջ ոչ մի բան վառգույների մեջ ոչ մի չեմ կարողանում նայել ընտրել կամ ինձ դուր էլ չի գալիս մի խոսքով ուրիշ տեղ կփորձեմ այս ընթացքում նայել այնպես էլ երկու օր ժամանակ ունենք եթե գտնեմ շատ լավ եթե չգտնեմ կհակնեմ այն ինչ որ ունեմ չեմ նեղում դրա հետ ընդհանրապես մի խոսքով 15 րոպե ունեմ ընդմիջմանը ավարտեմ գնամ հասնեմ աշխատանքի Վերջին առաջին աշխատանքային օրը արձակուրդից հետո ավարտվեց իրականում շատ լավ անցավ օրը ինձ համար դառնաց չէր ամեն դեպքում աչքերս են մի քիչ ցավ որտեղ երկար ժամանակ եւ էկրանին չես նայում հետո դժվար է լինում արդեն բայց ամեն ինչ լավ էր իսկ հիմա պետք է գնանք ատամնաբուժան ոչ չեմ սիրում ես այդ բժշկի գնալը ընդհանրապես ամենա սիրածը ստեղը երևի ատամնաբուժարանն է բժշկներից բայց պետք է գնալ խոսքով գնում եմ ամուսնուս վերջնեմ ու միասին գնենք ատամնաբուժար Վերջ ատամնաբուժարանի
վախնել, շրջանել անցանք, ատամ ունեի ներքևում բլոմբելու, ու բժիշկա առաջարկեց սրսկել ու բլոմբել այդ ատամը, հրաժարվեցի, ասեմ այդ ուրիշ գործ արեք, որ առանց սրսկմանը, որովհետև ես պետք է տրամադրվեմ, մի օր առաջ իմանամ, որ գնալու եմ սրսկել, նոր դենց գործեր անենք ու Փառք Աստծո համաձայնվեց բժիշկը, թե չէ հաստատ չէի անի։ Մի խոսքով հասել ենք տուն, պետք է ընտրենք, կարևորը մարմը դպրոց չի դաշտունենք անելու, կարանք հանգստանանք։ Այսօր իմ աշխատանքի երկրորդ օրն է, ես որոշեցի մի քանի վլոգ միացնել իրար ու ընդհանուր մի հատ վլոգ նկարեմ, ընդմիջման եմ դուրս եկել, մտա Վալբերիս կապուչինատրը պատվիրել, այդ կապուչինատրը վերցրեցի, միացրեցի, այնտեղ նորմալ էր աշխատում էր, լուսամ լավը կլինի։ Հիմա գնում եմ մանկապարտեզ, այսօր իրեն ինչ եմ տարել, բայց գնում եմ դիմում գրեմ, որ ինքը հուլիս ամիսը մանկապարտեզ չգնա, որովհետև ահավոր շոկ է, խմբասենյակներում շատ են ու շոկ է լինում, տարվա մեջ մի անգամ կարող ենք դիմում գրել, երեխը մանկապարտեզ չգնա, տածեցի ճիշտ կլինի, որ գրենք ու ինքը մնա տանը, որ մեր տանը շատ հով է, ճիշտ է, երբ ես աշխատանք եմ ինքը հիմնական հեռուստացանայելու, չնայած քուրիկը տանն է, կխաղանել, բայց ամենաճիշտը, որ մանկապարտեզ չգնա այս ընթացքում։ Իրենից դիմումը գրեցի, օգոստոսով գրեցի, որ օգոստոսին չգնա մանկապարտեզ, որտեղ մեր շատ սիրելի ընկերուսն են, օգոստոսը արձակուրդում է լինելու, դեռ ավելի ճիշտ կլինի։ Հետ կգնամ աշխատանքի։ Աշխատանքից տուն եմ գնում, մեր նորություն ունենք, անձնագրեր ենք ստացել երեխեքի, ճիշտ արդեն արձակուրդս ավարտվել է, բայց հուսամ, որ մենք սրանք կօգտագործենք։ Աշխատանքից հետո եկել եմ մենտել առևտրի, արդեն մի երկու բան վերցրել եմ, հիմա ձեզ հետ ցույց տամ։ Բելի յոգուրտներն եմ վերցրել, առավոտյան շատ հարմար է, կա երեխեքին, այս Nesquik-ի թխված կապլիտներից, տեսնեք էլ ինչ ենք վերցնում, բեկոնի կապլիտներից եմ վերցրել, երեք, ես այսկան ժամանակ չունեմ, որ պատրաստեմ, իսկ երեխեքը սիրում են ներպերշի ու պերմերի։ Մարիամի պարի դպրոց, Մարիամի հետևից մի քանի պարապունք համնացել ու մենք հաշվետու համերգենք ունենալու Կոմիտասի անվան մշակույթի տանը, այչ միացնում, վերցիս։ Սիրուն եք, մենեք սա եք փորձել հելվոր։ Մարիամի սպեմական հակուստեն է վերցրեցինք, գնում ենք տուն, ոնց անցավ։ Շատ լավ։ Շատ լավ։ Նախավերջի փորձն էր իրաց, մի հատ էլ փորձ ունեն ու վերջ։ Մեր մյուս հունական պարի հագուստն էր Մարիամը տանը փորձեց, լպտտվի մար։ Դու լպտտվի տեսնենք։ Շատ սիրուն, շորա։ Սկեղեցիկ հունական պար եմ պարետում, թե մար։ Սպասենք Մարիամի համերգին։ Բանի որ արդեն ընտրել ենք, կփորձարկենք նաև մեր կապուչինատրա, տեսնենք ոնց է աշխատում։ Մներ արված է սարքը հենց, գրխիկները սա ձվի համար, այս մյուսը հենց սուրճ պատրաստելու համար ու այս մյուս գլխիկը արդեն
չգիտեմ, ուրիշ ինչի համար երևի, փոքր անոնք պենքեյքներ պատրաստելու, խմոր խառնելու համար ինձ թվում է։ Հիմա մենք օգտագործենք հենց այս գլխիտը։ Արմիջանոց կթալնել նվերեր։ Շատ լավ սուր ստացվեց, ես դեռ երկար չեմ հարել, ավելի կարճ եմ հարել, բայց ինձ թվում է արժեր։